Արժան փոխոսնակներ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ես երեկվա իմ ելույթում անդրադարձա մեր ընդիմադիր գործընկերների ելույթներին և այսօր ստիպված եմ նորից շարունակել անդրադառնալ իրենց մտքերին, որովհետև այստեղ հնչում են մեղադրանքներ, որոնք իհարկե արժանի են, որպեսզի ստանան համապատասխան մեկնաբանություններ։ Մասնավորապես մի քանի անգամ նշվեց, որ այս իշխանությունը պարտություն է բերել։ Եկեք թվերով հասկանանք, թե իրականում ով է բերել պարտություն Հայաստանի և հայ ժողովրդի գլխին։ Միջազգային SIPRI զեկույցը, որտեղ ասվում է, որ Ռոբերտ Քոչարյանի իշխանության 10 տարիներին Հայաստանում գնել է 121 միլիոն դոլարի զենք, տարեկան 12-ում 1 միլիոն դոլար, Սերժ Սարգսյանի կառավարման 10 տարիներին 247 միլիոն դոլարի զենք, տարեկան 24-25 միլիոն դոլար, Նիկոլ Փաշինյանի կառավարման 2 տարիներին 248 միլիոն դոլարի զենք, տարեկան 124 միլիոն դոլար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի կառավարման 2 տարում օրինակ 2 անգամ ավելի շատ զենք է գնվել, քան Ռոբերտ Քոչարյանի կառավարման 10 տարիներին, կամ Նիկոլ Փաշինյանի կառավարման 2 տարում գնվել է այնքան զենք, ինչքան Սերժ Սարգսյանի կառավարման 10 տարիներին։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մեզ հետևող եկեք եզրակացություն անենք, թե իրականում ով է բերել մեր ժողովրդի գլխին դժբախտություն և ով է բերել ու հանգեցրել պատերազմն այս օրերին։ Այս ամբիոնից մեր ընդիմադիր գործընկերները բողոքում են սև սպիտակից, հանրությանը պառակտելուց։ Խոսում են մարդիկ, որոնք հրապարակներում կանգնած ժողովրդին անվանել են բոմժ, ժեղ, զոմբի։ Այսինքն կարելի է ժողովրդին անվանել բոմժ, ժեղ, զոմբի 100 հազարավոր մարդկանց և գալ այս ամբիոնում չքմեղանալ ու բողոքել, թե սև և սպիտակի ենք բաժանում։ Հաջորդը, մի փոքր տնտեսական անդրադարձի։ Ես երեկ իհարկե անդրադարձա այն մեղադրանքին, թե COVID-ի և պատերազմի պայմաններում, այդ ինչպես է տեղի ունեցել, որ Հայաստանում 7.4% անկում է եղել, COVID-ի և պատերազմի պայմաններում 4-5 երկիր կա աշխարում, որ տնտեսական աճ է ունեցել։ COVID-ի և պատերազմի պայմաններում աշխարում միջին անկումը եղել է 3-6%, Հայաստանում 7-4%, բայց օրինակ 2009-ի համաշխարհային ճգնաժամի ժամանակ աշխարում միջին տնտեսական անկումը 1.7% էր, Հայաստանում 14.7%։ Գիտեք ինչի, որովհետև տնտեսությունն էր այնպիսի կառուցված, որ օրինակ վարչապետ, այդ դրանից հետո վարչապետ Տիգրան Սարգսյանը դա անվանել էր փուչիկ տնտեսական, և այդ տնտեսական փուչիկն էր, որ պայթել էր, և դրա համար դա գնահատականն էլ իմը չի, Տիգրան Սարգսյանինն է, պայթել էր, և դրա համար 14.7% տնտեսական անկում էր եղել։ Ասում ենք COVID-ի պատճառով տնտեսությունը վնասներ կրեց, բիզնեսը կորուստ ունեցավ, ցիտում եմ, աշխարհում 1 երկիր ասեք, որ COVID-ի պատճառով տնտեսությունը վնասներ չի կրել և բիզնեսն էլ կորուստներ չի ունեցել։ Ասում ենք պատերազմին լավ չենք պատրաստվել, դուք լավ էիք պատրաստվել, ձեր բանակի գեներալը քառորյա պատերազմից հետո օգտագործում էր անօթաչու թռչուն արտահայտությունը, դուք էիք պատրաստվել։ Սա էր լավ պատրաստվել, և իրոնիայով էր խոսում անօթաչու թռչունների մասին։ Մեր, չէ, լավ, շարունակենք։ Հաջորդը, ես ուզում եմ այն ու ամենայնիվ, խնդրում եմ ինձ մի խանգարել, այն ու ամենայնիվ ես իմ բոլոր գործընկերներին, հատկապես իմ մեր մեկ ընդիմադիր գործընկերուհու խնդրեինք այս ամբիոնից ապելության խոսք չտարածել։ Ուրիշ հայ երեխայի մահը ցանկանալը վստահաբար չեմ կարծում, որ շատ ադեկվատ որոշում է, և չեմ կարծում, որ դուք ողջունում եք այդպիսի ելույթներ։ Ես հուսով եմ և վստահ եմ գրեթե, որ դուք ինքներդ կսաստեք այդ պատգամավորին։ Պարոն Օհանյանը շատ կարևոր բան ասեց, այո, պետք է սահմանները
պաշտպանվեն հետո նոր կենտրոնը։ Ես ձեր հետ ամբողջովին համաձայն եմ, պարոն Օհանյան։ Եվ հուսով եմ, որ այդ գիտակցումը նաև եղել է այն ժամանակ, երբ որ սահմանից զորք էր բերվում 2008-ի մարտի 1-ին Երևանի կենտրոնը։ Սա նույնպես կարծում եմ շատ կարևոր է եւ նաև պատմությունից դասեր պետք է քաղենք։ Եվ ոչ մեկս, այլևս այդպիսի սխալ կարծում եմ չի գործի։ Հաջորդը, ասում ենք, պատերազմից հետո դիրքեր ենք տվել։ Շատ ենք խոսել սրա մասին, բայց նորից կասեմ, որ դիրքերը, այն որ 2010-ի ձեր ընդունած օրենքով գրել եք Ադրբեջանի Հանրապետություն, այդ դիրքերն ենք տվել։ Մի գեներալի մասին ենք խոսում, ասում ենք Իշխան Մաթևոսյան, պարոն Օհանյանը Կովեստով խոսեց այդ մարդու մասին։ Այդ մարդը եղել է ինժեներական զորքերի ինժեներական պատասխանատուն։ Եվ օրինակ ես կարծում եմ եւ ենթադրում եմ, որ բոլորս կհամաձայնվենք, որ եթե այդ մարդը, ասենք օրինակ փետրվարի 24-ին զբաղվեր իր աշխատանքով կամ 25-ին եւ քաղաքականություն չմտներ, երևի թե ինժեներական ապահովվածությունը այնպիսի մակարդակի կլիներ, որ Սև լճի մոտ ադրբեջանցիներ չէին հայտնվի, որովհետև դերդոնսը ասում, այ դա է, որ ասում ենք բանակը չպիտի խառնվի քաղաքականությունը, քաղաքականությունը դա է, երբ որ գեներալը իր գործը թողում է քաղաքականությամբ է զբաղվում, այ ինժեներական աշխատանքներ մնում է կիսած։ Ես կարծում եմ, այս դալիճում ամենալավը դա հասկանում է պարոն Օհանյանը, հաստատ ինձանից 1000 անգամ ավելի լավ։ Իշխան Մաթևոսյան, եթե հա, ինչ-որ մի բան այն չեմ ասել, բողոքում եք, ասում եք, խնդիրը չի լուծվել, որովհետև քաղաքական ճգնաժամը չի լուծվել, որովհետև ընտրությունների արդյունքում իշխանության մնացել է նույնը, այսինքն ամբողջ ժողովուրդը կարա գնա ընտրության, մի որոշում կայացնի, բայց մի քաղաքական խմբի համար ճգնաժամ չլուծվի, իսկ միգուցե իրականում կամ ճգնաժամ չկար, կամ ճգնաժամը լավ էլ հաղթահարվել է, եւ ճգնաժամը ձեր մեջ է, որովհետև ժողովուրդը ժողովրդի որոշումից, սահմանադիրի որոշումից ավելի կարևոր բան կա ձեզ համար։ Ինձ համար օրինակ սահմանադիրի որոշումը վերջնական օրենք է, եւ ես այն որևէ կերպ չեմ քննարկում։ Օրինակ ես կուզեի ձեզ 20% ձայն տային, թե ոչ, դա արդեն կարևոր չի։ Սահմանադիրը որոշել է, որ դուք այդքան ձայն պետք է ունենաք, եւ ես դա ընդունում եմ իգիտություն։ Էլի բաների մասին ենք խոսում, պաշտոնապես ասում ենք 4000 զոհ կա, ասում ենք 5000 զոհ կա։ Այդ որտեղից եք այդ 1000-ին ավելացնում, քիչ է, հա, 4-ը քիչ է։ Ընտրում եմ չխոսել տեղից։ Քիչ չի, չէ, մեր ցավը ինչի ենք ավելացնում, ժողովուրդ։ Ասենք, որ ասենք 6, 16, 20, սրտներս կհովանա։ Չէ, չէ, քիչ չի, եկեք, ինչ որ կա, արդեն շատ է ու բավարար, շատ-շատ է, եկեք այդքանով սահմանափակվենք։ Էլի բաներ կա, չգիտեմ, արժի անդրադառնալ, չարժի անդրադառնալ, Ռուբեն Ռուբինյանն ասում է Շուշին, ասել եք Շուշա, ես չգիտեմ, Ռուբեն Ռուբինյանը չեմ լսել, որ Շուշին ասել է Շուշա, բայց ես գիտեմ, օրինակ, նախկին նախագահ, որ ասել է Շուշա, բայց էդ էլ չեմ ուզում, դա այդպես քննարկենք, եկեք մի ասեք բաներ, որ հետո, 5 րոպե հետո, 10 րոպե հետո ես կգամ կհակադարձեմ, եկեք փակենք այս ապակառուցողական մթնոլորտը եւ աշխատենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի քաղաքացու։ Մենք արդեն իսկ 2 օր է այստեղ զբաղված ենք այս գործով, մենք դրա փոխարեն կարող ենք արդեն հանձնաժողովները ձևավորած լինեինք եւ օրենսդրական աշխատանք քննարկեինք, օրինակ պաշտպանության եւ անվտանգության կամ տնտեսական հանձնաժողովում, որը սեպտեմբերին կարող ենք ընդունել եւ մի մարդու մատից փոշանեինք, բայց մենք շարունակում ենք այս գործընթացը։ Ես խնդրում եմ, որ այստեղ էլ հաշվենք, որ հաշվի առնենք, որ մեր ժամանակը գնում է, իսկ այդ ժամանակը գնում է առաջին հերթին մեր ժողովրդի, մեր պետության հաշվին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն